Մի ամբողջ օր միջազգային հանրությունը Բելարուսից մինչև Վիլնյուս Բելարուսի իշխանություններից պահանջում էր տեղեկություն հաղորդել անհետացած 3 ընդդիմադիրների՝ Մարինա Կալեսնիկովայի, Իվան Կրավցովի եւ Անտոն Ռոդնենկովի մասին, որոնց ըստ հաղորդումների դիմակավոր անձինք առևանգել էին 3 առավոտյան Մինսկի կենտրոնից։ Նախագահ Լուկաշենկոյի վարչակազմը, ներքին գործերի նախարարությունից մինչև ազգային անվտանգության ծառայություն մի ամբողջ օր հավաստիացնում էր, թե նրանց մասին տեղեկություն չունի եւ որևէ մեկին չի ձեռք փակալել։ Ժամեր շարունակ այդ անորոշությունը խախտվեց այսօր միայն վաղ առավոտյան։ Բելարուսի սահմանապահ ծառայությունը մոտ կես րոպեանոց մի տեսանյութ է հրապարակել, պնդելով, թե շաբաթներ շարունակ բազմահազարանոց ցույցերն առաջնորդող 3 ընդդիմադիրներն էլ գաղտագողի լքել են հայրենիքը։ Նրանք այժմ Ուկրաինայում են, պնդեց պաշտոնական Մինսկը։ Փաստացի իրադարձությունների նման զարգացման շատերն էին սպասում, քանի որ շաբաթներ առաջ արդեն իսկ երկրից հեռացել կամ հեռացվել էին նախագահ Լուկաշենկոյի հրաժարականը պահանջող մյուս բոլոր գործիչները։ Միայն թե այս դեպքում պարզվեց, ամեն ինչ այնքան էլ հարթ չի ընթացել։ Մարիա Կոլեսնիկովային այնուամենայնիվ հաջողվել է խափանել իշխանության սցենարը։ Ըստ Ուկրաինայի լրատվամիջոցների, Կոլեսնիկովան պատրել է սեփական անձնագիրը, ինչից հետո Բելարուսի սահմանապահները ուղղակի չեն կարողացել նրան Ուկրաինա ճանապարհել։ Այդ վարկածը չի հերքել նաև Ուկրաինայի ներքին գործերի փոխնախարար Անտոն Գերաշենկոն։ Մարիա Կոլեսնիկովան խիզախ քայլ է արել, ինչից հետո Բելարուսի հատուկ ծառայություններն այլևս չեն կարողացել նրան վտարել։ Մյուս 2 ընդդիմադիրներն էլ բռնությամբ դուրս են բերվել երկրից։ Նրանք այժմ գտնվում են Ուկրաինայում։ Կոլեսնիկովան, սակայն, մնաց Բելարուսի տարածքում, և նրա կյանքի և առողջության համար ողջ պատասխանատվությունն անձամբ Ալեքսանդր Լուկաշենկոն է կրում, հայտարարել է Ուկրաինայի ներքին գործերի փոխնախարարը։